ես խոսում եմ նիկոլիզմ աղանդի իրական աղանդավորների մասին եւ զարմանում եմ իմ այն գործընկերների վրա, ովքեր փորձում են այդ մարդկանց բան բացատրել, չի լինելու, չեք կարողանալու, անհնար է, Նիկոլը Հայաստանի վրա գրի Ադրբեջան 2, իրանք Նիկոլ են ընտրելու, ձեր նյարդերը, ձեր էմոցիաները, ձեր էներգիան խնայեք, դա վտանգավոր տոտալիտար սեկտա է։ Ես որպես լրագրող շատ երկար եմ ժամանակին զբաղվել տոտալիտար աղանդներով եւ հասկացել եմ, որ աղանդավորին, որի ուղեղը սենց քերթած կերած է, ոչինչ բացատրել հնարավոր չի, ուստի եւ հարգելի գործընկերներ, մի փորձեք ձեր էներգիան ծախսել նիկոլիզմ աղանդի իրական հավատավոր սեկտանտի, հավատավոր աղանդավորի, ոչ թե այն որ մարդիկ ստիպված գնում են այդ կիրակնորյա Նիկոլապատարակներին, որ աշխատանքը չկորցնեն։ Նրանք Նիկոլ չեն ընտրելու։